Նայիրի պարային համույթում եմ, շատ ջերմ ու տաղանդավոր մարկանցով շրջապատված։ Հրավիրել էին ինձ իրենց ստուդիա։ Իսկ ցույց տվեցին իրենց գեղեցիկ պարերն ու ծանոթացա շատ տաղանդավոր պարող պարուհիների հետ։ Մեր մեծերի խմբի կեսն է, կարելի է ասել։ Հիմա, քանի որ ժամանակը շատ սուղ է այսօր, մեր մի քանի համար ցույց կտանք, ու հետո ինձ թվում է, որ շատ համոզենք, սոնան մեզ շատ համ ցույց կտանք։ Նայիրի գեղարվեստական ղեկավարն ու աշակերտները շատ էին ցանկանում վարպետության դաս անցկացնել իրենց հետ։ Բայց քանի որ ունեի շատ կարճ ժամանակ ու պետք է հասնեի համերգին, որոշեցի փոքրիկ պարային հատված ցույց տալ։ Հանդիպեցի փոքրիկ Բլինկի, ով ոչ միայն սիրում էր Blackpink-ին, այլ ինձպես հետաքրքրված էր K-pop-ով։ Բայց եթե ձեզանից կապ չունի ամբողջ խմբով, իհարկե սիրով կսպասեն, բայց եթե ինչ-որ մարդիկ են լինում մարսեկուրտներին Երևանում, կարող եք կապնել մեր հետ, գան մարդիկ զբաղվեն։ Նա շտապնի արձեք նախարորություն։ Մեզ կնշեք էլի։ Անպայման, ես ես աստորիներ կդնեմ, անպայման։ Ես է որ բողենք ունցվեք ետ ես։
Մեքենան մեզ է սպասում, մենք գնում ենք Ամերիկա սրահ։ Չեմ հավատում, որ ես պողերիկով։ Սիրելիներս, ես եմ պահնա, որին ես երկար եմ սպասել։ Քիչ հետո կլինենք մարզադաշտում ու տենց։ Համերգը սկսվում է 8:30, կայքում գրված էր, որ 6:30-ից բացում են ու կարող ենք այդ ժամից սկսած գնալ, մենք էլ քանիսն է։ 7:20 է պակաս, այո, Համլետը հուշում է ինձ, որ 7:20 է պակաս, մենք ինձ թվում է նորմալ ժամի ենք գնում, գնանք, որ մեր տեղերը տեղանենք, որ հավայելենք համերգը։ Ասեմ, որ մենք տոմսերը վերցրել ենք ֆան զոնայում, շուտ ենք գնում, որ մոտիկ տեղ կանգնենք, որ կարողանանք տժալ պարել, անիմաստ էր վերցնել այնպիսի տեղեր, որտեղ որ պետք է նստեինք։ Համերգը կտեվի մաքսի առավել ևս, այո, մանեցիկի համերգին։ Առավել ևս ես։ Իսկ հիմա գնում ենք համերգը վայելենք, գնանք հասնենք, ինձ թվում է խառնաշփոթ է լինելու, լիքը մարդ իրար բրբրթելով մտնելու են։ Դուք էլ եք տես կարծում։ Ես վստահ եմ։ Դու վստահ ես։ Будет жарко։ Будет жарко։ Ուկրաինայի ոճը будет жарко։ Будет жарко։ Будет жир։ Будет жир։ Будет. Будет. Будет жирко։ Будет жир։ Es estación։ Հասանք ստադիոն։ Երեխեք, լսում եք, մանածիկը փորձ է անում, մեզ էստեղ սպասացնում է, ինքը ներսը փորձ է անում, որ երկնա, Վիչիրինիչկան, Վիչերինիչկա, Վիչերինիչկա, ребята танцуют, хоть и умеют, вечериночка. Шут энк եկել, բայց մի հատ նայեք ինչ պրես է։ Хотите? Хорошего вечера. У арочи. Спасибо. Е. Дякую, дякую. Вечериночка, да. Մետ նայք, մետ լսեք, մեզ տեղ կանգնացրել, մետ ներսում փորձ է անում։ Լավրե ջան։ Շարքերը։ Հա ի՞նչ, դուք տես չեիք անի։ Okay.
Բոլորին ասում էի, որ լրագրող եմ ու ռեպորտաժ եմ պատրաստում։ Դրա համար պետք է առաջանամ առաջին շարքերը։ Եջերին աշկան, կարձյալ ավորներից, կարձյալ ավորպադերից։ У вас идеальный хор, вас как будто подбирали для того, чтобы собрать на этом стадионе. Ну что, мы нашли уже песню, которую точно очень легко петь, и которую мы знаем в припеве от начала до конца. Ну точно не произойдет с Харьковом, судя по небу, так это тут не будет мокрых девочек, правда? Как мы зовем Монатика? А тут все просто, по фамилии. Я вам дам ритм и задор, а вы подключитесь и будем звать его вместе. Договорились, Харьков? Это очень просто. Мы кричим «Ма-на-тик! Ма-на-тик! Ма-на-тик! Արտաշունչ։ Նորից հիշեցի, թե ինչ էմոցիաներ եմ ես վերապրել այդ պահին, բայց օքեյ, էլ չեմ խանգարում, նայեք ու ինքներդ կհասկանաք։ Именно поэтому, что
кажется, что у нас всех отличное чувство ритма, в Харькове иначе не бывает. Дамы и господа, всем, кто достоин нашей чести сегодня слышать эти унисоны, видеть ваши счастливые глаза, давайте вместе создадим вот такой такт. Все, кто с нами здесь, в Харькове, давай сделаем так. Все, все, кто с нами здесь, давай создадим ритм. Ира. Все об этом знают, кроме вас. Просил вам кое-что передать. Да, серьезно. Говорит, передай Ире, пожалуйста. Вот увидишь ее, она будет очень улыбаться, будет в косынке салатовой. Ты так особенная. Ни взгляд, ни мысли от тебя не отвести. Взяла, вскружила головы, одна из них моя. И я не устоял, упал в твои глаза, как в пропасть. И не выбраться, не вылезти, да и не хочется. Сегодня вечер красивый в Харькове, и я чувствую, мне может повезти. А ведь реально никого не вижу, ничего не нужно. Как жить теперь, скажи, когда вокруг одной тебя, Ира? Как символично, да? Когда вокруг одной тебя, Ира, весь мир кружит. Правильно передал? Так, дословно, да? Вы так особенные. Вы все здесь сегодня так особенные. Фантазия пошли, фантазия пошли. Мешали чувствами залить, что-то замыслами. Нарвины пошли, фантазия пошли. Yeah.
табаском. Здесь есть работа, водоросток. Каждый водоры, водоры, не. С нами есть все, все экраны забыли про сон. Простые движения. Когда девчата внезапно стоят в таких позициях, я понимаю, что сейчас будет происходить что-то безумно жаркое. Но это точно так. Да, кто-то... Так, смотрите, я понял. Кто уже был на лайв-выступлениях нашего творческого объединения? Спасибо вам за то, что вновь приходите к нам. Мы пытаемся разнообразить все, понимаете, скрасить. Каждый раз становимся профессиональнее, хочется побольше с вами поговорить, побольше вас порадовать. Есть люди, которые впервые на живом концерте сегодня? Ну, наконец-то вы к нам добрались. Вы знаете, как мы вас давно ждем? Ну, об этом немножко в другой песне. Смотрите, сейчас, когда мы уже с вами поближе познакомились, да, сдружились, что тут говорить? Ну, кажется, что вот все родные люди сегодня собрались. И вот он, один город любви и ритма. Создался сегодня именно здесь. И вот это та эмоция, которую мы хотим получать. Поэтому Харьк, именно сейчас. Мне кажется, ничто больше не смущает нас. Поэтому давай танцуй. Сестрицы и братцы, что вначале появилась музыка.
душой. Дамы и господа, спасибо всем и лично каждому. Спасибо вам за такой жаркий прием. Мы искренне надеемся до самых-самых скорых. И правда, но мы увидимся, вот увидишь. Старт всегда есть там, где есть финиш. Старт всегда есть там, где есть финиш. Спасибо вам! Новое солнце наполняет чистым воздухом легкие. Так просто обнимемся, даже если легкая волна разорвет мир на части. Мы увидимся там, где твоя улыбка давно простила и свои, и чужие ошибки. Мы увидимся там, где накрывают по полной самые позитивные волны. Мы увидимся, ну ты видишь, старт всегда есть там, где есть финиш. Мы увидимся. Չէր ասեմ, որ արտահայտվեմ, որ ձեզ իմ էմոցիաները լիարժեք տեղացնեն, նու որոշել եմ ես ապահեմ, լիցիկի համերգի մեր ես թևքերի ֆան բրաս լիցիկները, համերգից հետո հյուպատասում ես գրկին հրավրել էր իր հետ ճաշելու, ընտրելու, չգիտեմ ինչ բառով օգտագործեմ, որովհետև ժամը գիշերվա մեկն էր։ Մենք գտնվում ենք Խայրկոպ քաղաքի պատպավոր հյուպատոսարանում ու հիմա ծանոթանում ենք տարածքին, այսինքն լավ մարդիկ են մեզ ընդունել։ Ուտենք, այստեղում էիք ընդունում ժողովուրդ քաղաքացիներին, տարբեր հարցերով, Թակումենտների հետ կապված։ Հաստատների հետ կապված հարցեր։ Մշակութային կենտրոնի գործերն են, մշակութային կենտրոնի տակումենտներն են։ Պատվոգրերն են, այնտեղ որ դրած է, Եվրոպայի պատվոգրերն են։ Հա, եկեք հիմա լավ մտերիք ուզեմ։ Այստեղ հիմնականում միջազգային էս է Ռումինիայում, էսի բանում, Պոլշայում, էսի Ուկրաինայում, ասա Բուլղարիա, Ֆրանսիա, Հունգարիա, մի խոսքով եղել ենք նաև Հունաստան, Իտալիա, էլ ուր ենք եղել, Գրեցիա, ասեցի, մի երկու անգամ, ապրեք շատ, ճաշնամուն ենք, այստեղ պարի գարդրոբն է, Սա մեր պատվավոր հպատվոցի
Armen Aslanyan-ի Instagram-ն է, որտեղ ընդունում է կարևոր հարցեր հյուրերի, ինչպես ընդունելության համարի հանգստի սենյակն է, այո։ Մենք այսօր հանդիպել ենք իր հետ, բայց մենք այսօր հանդիպեցինք ուրիշ մտնոլորտում։ Մենք հանդիպեցինք այդ հրաշքարտում, բայց մենք ավելի ընկերական միջավայրում էինք շփվում ու չենք քննարկել ոչ մի գործնական հարց։ Հոգաբարձությունների խորհուրդ ունենք, որտեղ 5 հոգի են, ինքը նախագահն է, ասեմ ձեզ, որ Ուկրաինայում միակ պետական ստատուս ունեցող դպրոցն է, իրենք երեխաներ սովորում են 5-ից 6 տարի, ստանում են պետական ԲԿԱ-ական։ Հրաշալի, ցանկացած տեղ, արկանում հայաստան գնալու տուրը, հրաշալի, ինքը ծրագրերը հաստատված, կրկին համապատասխանեցված, ուկրաինայի ճոխ ձեր գործերը բարգավաճեն, ու անբարգավաճելուն զուգահեռ համել հեշտան է, որ ամեն ինչը հեշտ է, բայց դա սկսյո կարողանեք ամեն ինչը հեշտ անել, որ ախացնեք մարդկանց, ու մեզ էլ սենց ընդունեք, Հյուրերին մոլում եք կարողանեք ձեր մասին պատմել ու մնացած մարդկանց ասել, որ իրենք էլ իմանան ձեր մասին։ Ու հետո աշխատակիցները իր մեզ ուղեկցեցին իր հյուրանոց և մեզ տրամադրել են նախագահական համարը։ Քիչ հետո կմտնենք նախագահական համար ու ես ձեզ ցույց կտամ, ինչ կա ներսում, ես էլ դեռ չեմ տեսել։ Մի մաս պաստենք գրիկը բերի դրան շիպը և մտնենք ներս։ Առավոտը 10-ին գալեն մեր հետևից, որ վացեն այրոպորտ, գնալու ենք Կիև, ենտեղ մի 4 ժամ սպասենք ու Կիևից հետո Երևան։ Իսկ հիմա ժողովուրդ ջան, դուք էլ եք հոգնած, ես էլ եմ հոգնած, չգիտեմ դուք էլ հոգնած, բայց ես հոգնած եմ, եկեք գնանք, ես քնեմ, հանգստանամ։ Հոգնած եմ, դրա եմ դանդախոսում, գնացինք, դողայ, դողայ, Երեխիկ ջան, բարի լույս, ուզում եմ մի հատ մեր համարի վյուն գնահատեք, դիմացելիջը, ծարեր, կովե խմելու իսկական ժոմն է դրսում, իսկ մենք շտապում ենք այրոպորտ, որվետև չեմ կարա ես վայել եմ ես տեսարանը, սուրջը
ու համել միաժամանակ գնամ աերոպորտ։ Սիրելիներս, երեք Խարկով ժամանեցինք ու հանդիպեցինք այստեղի հյուպատոսին, Արմեն Ասլանյանին։ Այս իրա հյուրանոցն է, Բադեն-Բադեն, մեզ տրամադրել է ամենալավ նախագահական համարը։ Մենք էլ սենց մի գիշեր ենք վայելում ընդամենես համարը, ափսոս, որ հեսա գնում ենք։ Հասանք աերոպորտ, ահա որ սոված, ես կոֆե չեմ խմել, հիշում եք չէ, որ ես կոֆե չեմ խմում, վատանում եմ, ու չես խմում կոֆե, կոֆե չես խմում, արի գնանք արա քացի տենք կոֆե խմենք, որ չվատանամ։ Եկեք արի մարդկանց հարցնենք, ըստ ձեզ այս աերոպորտում կարա հացը լինի։ Բելա, դա նորմալ աերոպորտ է։ Բարձ ձեզ մատնենք, մեր տան կողքի փուռը ես չափա։ Դե լավ, օքեյ։ Մենակ մենք ենք գնում աշխարհ։ Երեկվա համերգից հետո տեսեք ինչ ենք արել ինձ գրոգրիկի դաշտում պրակտիկները։ Կարքել եմ թույն քեյս։ Ես ինձ էլ կթողնեմ։ Սիրունած ռիքավանում ես։ Հա։ Երեխեք գնում ենք թռնելու արդեն, ես շատ սոված եմ, կեղում հասկուտակ չէ։ Հա։ Ես հաշած, որ գնով երկու ատ բրդուջի տես խեղտել, հեջ կալով ներս տեսեցին, չաղա այրախի չեղտել։ Սերա սարնում է լինա։ Ովշեմ, լավ։ Երբ ինքնաթիռս իջնի, գիշերը 11-ից կես է իջնում, մի երկու ժամ քնել եմ, գնամ տեսահոլովակի նկարահանման, առավոտվա 6-ից ռեքա, մինչև երեկոյան 6-ը, այ էտ է, այ էտ եմ ես, էտ եմ ես, չեմ համբերում, գոնե մի օր հանգստանամ։ Կամպանիա ուլետա։ Այսիշտ հեվքի մոտ չեմ ուզում նստեմ, դապ չտեղ գնում։ Քրտնքի ոտակ ալ են։ Դեպերի տակ ենք նստեմ։ Շտոզա գյալաջի։ Վարցացի աղջիկ ջան, վարցացի թռնում ենք։ Գիտեմ, գիտեմ, այս հարցը ամիսներ շարունակ ձեզ անհանգստացնում է, թե ինչ է կպցրած իմ քթին։ Ասեմ, իմ քթին կպցրած է պլաստիր, սա կպցնում եմ գիշերները, որ առավոտյան արթնանամ նիհարիկ ու պուպուշիկ քիթիկով, եւ որ արթնանում ենք դեմքը, այդ թվում քիթիկը ուրացա լինում, սա օգնում է, որ քիթիկը ճուռի եւ մնա սիրուն պուպուշ, իմիջայլոց կարող եք փորձել, ահագին օգնում է։ Նայ բոդի դերեկա։ Ուզում ենք գնանք բիզնես լանչ, հիմա կպենք, ոյ, բիզյան ինֆինիտի հատվացա։ Վերջ, գեյթը բացվեց ու մտանք հայա մեջ։ Ես վերջերս մի
Վարդնոց օդանավակայանում ենք, Գրիգը վերցրեց մեր ճամպրուկը, մենք արդեն հասանք, չգիտեմ, սենց թույն երկու օրանոց տրիպ չէի ունեցել, սա սենց առանձին լավ անցնում, տպավորություններ տակ ասեմ, որ ամենալավն էր, բայց ես վստահ եմ, որ այս ամենալավն էր, որովհետև էմոցիաներս ու Էմոցիաներս պիկի վրա էին համերգի ժամանակ։ Ես ձեզ մաղթում եմ, որ դուք էլ գնաք ձեր սիրած արտիստի համերգին ու այ հենց այդքան էմոցիաներով տպավորված վերադառնաք ու ավելի շատ սիրեք այն արտիստին, ով որ ձեզ այդ պահին այդքան էներգիա ու այդքան թույն տպավորություններ է պարգևում։ Մանացիկը իմ համար շատ թույն արտիստ է, ես իրա մյուզիքը շատ սիրում եմ, իրա երգերը շատ սիրում եմ, չեմ կարա ասեմ ֆանատ, այդ բառը չեմ սիրում, բայց ամեն դեպքում իրա երաժշտության երկրպագուհին եմ։ Մի խոսքով տենց, արդեն Երևանում ենք, Հայաստանում ենք, գնում ենք տուն, որ գնանք տանենք մեքենան, լվանանք, առավոտը գնում նկարանում են։ Գրիգը ստեղ խառն է, իսկ քանի ինքը խառն է, ես ձեզ ուզում եմ հիշացնեմ, որ դուք պետք է բաժանորդագրվեք իմ YouTube կանալին, սեղմեք զանգակի վրա, որ առաջինը տեսնեք իմ վիդեոսիկները, այնպես որ subscribe, զանգակ, ինչ? Ասում դրա համար, որտեւ դու այդքան վիզ ես դնում, այ նոր մեր հետևում հայեր էին կանգնած, մեզ նկատեցին ու ասեցին, որ ինչ լավն ենք, մեր վիդեոները ինչքան շատ են սիրում, շատ են հավանում, ավելի ճիշտ վիդեո չացին, հաղորդում ասեցին, այդ բառը շեշտեցին, ձեր հաղորդումները շատ ենք սիրում, ուզում ենք հասկանանք ինչի մասին է խոսքը, ինքը ասեց Դուբայ շատ լավն էր ու ես այդ պահին հասկացա, որ ինքը իմ բլոգերի հետ էր, տեսնում եք, իմ բլոգերը նույնիսկ նայում են Ֆրանսիայում ու ինչքան տեղեր կա, որ նայում են ու ես չգիտեմ, եթե հայաստանցի չեք ու նայում եք իմ բլոգերը, գրեք որտեղից եք նայում, որ տեսնեմ, էլի դրսից որտեղից եք ավելի շատ, ես բացա նայում իմ բլոգերը, ոբշմ ինչ-որ մի քիչ երկար ստացվեց, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի վրա, առաջինը տեսնեք իմ վիդեոները, հետո այս վիդեոյի ֆորմատը մի փոքր այլ էր, ինչպես նկատեցիք, ես կադրերի հետևում իմ քովիչ ձայնով շփվում էի ձեր հետ, հավանեցիք թե չէ, մեկ էլ էտ ասեք իմանամ, մի խոսքով ստեսություն, հարգելի, սիրելի ընկերներ.